առաջին հիմնական կազմակերպությունը, որ ես ինքս ստեղծել եմ, Arm Fighting Federation, կարելի ասել նմանատիպ բացման առողություններ ես նկատել եմ միայն պրոֆեսիոնալ մարզաձևերում, այն էլ Միացյալ Նահանգներում, Լաս Վեգասում, տարբեր։ Մենք իրականում պրոֆեսորադասախոսական կազմը հիանալի վերապատրաստված է, նրանք կարող են ցանկացած վերապատրաստում իրականացնել ֆիզկուլտուրայի դասատուների հետ կապով։ Ֆիզկուլտուրա առարկան պետք է լինի համարա առաջին այսօր։ Մարզիչը պետք է վարձատրվի ճիշտ։ Ինչքան էլ ցանկանում եք մարզիչի աշխատավարձը բարձրացնել, դրանով չի որոշվելու։ Մարզիչը պետք է սրտացավ լինի։ Բարի օր, հարգելի հեռուստադիտողներ, Իրանք լրատվականը սկսում է նոր հաղորդաշար, որը նվիրված է լինելու սպորտին և ներկայացնելու ենք սպորտի ներկայացուցիչներին, վետերաններին, մարզիկներին, երիտասարդներին, խոսելու ենք առկա խնդիրներից, նվաճումներից և առհասարակ այն ամենը կքննարկվի, ինչ անմիջապես վերաբերվում է սպորտին։ Եվ կարծում եմ, որ սպորտը պետք է նույնպես լուսաբանվի նույն ուժով, ինչպես լուսաբանվում է մշակույթը, որը իր հերթին կերտում է սաներին, որը իր հերթին զարգացնում է և ամրացնում է սերը դեպի մշակույթ և սպորտ։ Եվ այսօրվա իմ ծրագրի հյուրն է Հայկ Ղուկասյանը։ Շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան, հրավերս չմերժելու համար և հյուրընկալելու ինձ։ Շնորհակալ եմ, ես էլ ինձ հաղորդմանը հյուր հրավիրելու համար։ Ես կցանկանայի դուք ինքներդ ներկայանայիք, թեև բոլորը ճանաչում են պարոն Ղուկասյանին, այնուհանդերձ ձեր աշխատանքը, ինչպես սկսվեց սերը դեպի սպորտը, ինչպես շարունակեցիք և այն հաջողությունները, որ նվաճել եք մինչ օրս։ Ինչպես բոլորը, այնպես էլ ես պատանի տարիներից հետո զբաղվել ենք սպորտով, այնուհետև մեծ սպորտում ապագա ունենալու համար ստեղծել ենք կազմակերպություն, որը ճանաչելի այսօր աշխարհի մի շարք երկրներում, ընդհանուր մենամարտերի առաջին հիմնական կազմակերպությունը, որ ես ինքս ստեղծել եմ, Arm Fighting Federation, և այնուհետև ստեղծել մարզական ակումբներ Հայաստանի Հանրապետության մի շարք մարզերում, գյուղական համայնքներում, և այսօրվա դրությամբ մոտավորապես մենք այսօր ունենք 63 մարզական ակումբ, որից երկուսը գտնվում են Միացյալ Նահանգներում, Կալիֆորնիայում, իսկ մնացած ակումբները գտնվում են Հայաստանում և հիմնականում մարզերում, Տավաշի մարզում, Արևելյան մարզում։ Այս ինձ համար կարևոր է ըմբոստը, որ մարզերում զարգանա սպորտը։ Այո, գյուղական համայնքներում։ Որովհետև մենք բոլորս գիտենք, որ գյուղական համայնքներում կան ֆինանսական խնդիրներ, կենցաղային խնդիրներ և կարծես թե երեխաները չեն կարողանում հասցնել զբաղվել սպորտով, որովհետև շատ ավելի այլ կենցաղային խնդիրներով են զբաղված։ Կխնդրեմ մի քիչ մանրամասնեք հենց գյուղական համայնքներում, հոսքը ինչպեսին է։ Ես ներկայացնեմ, որ 8 մարզական ակումբ մենք ունենք Տավաշի մարզում, գրեթե Բերդի տարածաշրջանի գրեթե բոլոր գյուղերում և նաև Արմավիրի մարզում 21 մարզական ակումբ, և մեր մարզումներն այնտեղ անցկացվում են բացառապես անվճար։ Մենք ծնողներից գումարներ չենք գանձում, մեր մարզումն են անվճար, երեխաները չեն վճարում, և նաև դրա հետ միասին ռազմամարզական մարզումներ նույնպես անցկացվում են, այսինքն ծանոթացում զենքի տեսակների հետ, այսինքն համագործակցում… Ինչը շատ կարևոր է մեր երկրի համար, քանի որ մենք պատերազմում… տարածությունում գտնվող զորամասերի հրամանատարական կազմի հետ, պաշտպանության նախարարության հետ, երեխաները, քանի որ նախազորակոչային տարիքի երեխաներ են, ովքեր նաև պետք է մի երկու տարի հետո համալրեն մեր հայոց բանակի շարքերը, նրանք չենք ցանկանում, որ միանգամից սպորտից տեղափոխվեն բանակ, այսինքն նրանք պետք է ծանոթանան զենքի տեսակներին, քաղաքային պատրաստություն, նաև ռազմական, այսինքն բանակից զորացրված սպաներն, ովքեր թողել են ծառայությունը և այսօր ազատ վիճակում են գտնվում, նրանք նույնպես մեզ մոտ աշխատում են և նրանք երեխաների հետ հետախուզական դասընթացներն իրականացնում մեր մարզական ակումբներում։ Այսօրվա մեր գլոբալ խնդիրը հետևյալն է. Մենք ինչ վերաբերում է սպորտին, այո, ինչ վերաբերում է սպորտին, մասսայական սպորտը պետք է զարգանա գյուղական համայնքներում։ Մենք այսօր խնդիր ունենք մարզադահլիճների, այսինքն մրցակցական մարզադահլիճների, ոչ թե նաև խնդիր կա նաև դպրոցների դահլիճների, որովհետև դպրոցներում, շատ դպրոցներում ֆիզկուլտուրա առարկան իրականում չի անցկացվում։ Ես դա էի ցանկանում շեշտել, որովհետև հիմնականում հատակը չի համապատասխանում
Գույքն ևս չի համապատասխանում։ Եվ նաև այդ ամենից բացի իսկ մարզիչների պատրաստակամ շատ ֆիզկուլտուրայի դասատուներ, ուսուցիչներ, երևի թե խորհրդային միության տարիների ժամանակահատված ունեն վերապատրաստվել, նրանք պետք է հաճախակի վերապատրաստվեն։ Այնուհանդերձ ընդունում ենք, որ մենք ունենք խնդիր սպորտը զարգացնելու հետ կապված հենց մարզերում։ Այո, օլիմպիական մարզաձևին մենք այսօր բավականին մեծ հաջողություններ ունենք, վերջի իրադարձությունները բռնցքամարտի հետ կապված, բավականին մեծ արդյունք, լուրջ արդյունք ցուցաբերեցին եւ բացման առողությունը, կարելի ասել ես նույնպես որպես պրոֆեսիոնալ սպորտի մարդ, կարելի ասել նմանատիպ բացման առողություններ ես նկատել եմ միայն պրոֆեսիոնալ մարզաձևերում, այն էլ Միացյալ Նահանգներում, Լաս Վեգասում տարբեր նմանատիպ սիրողական օլիմպիական մարզաձևերի մեջ նմանատիպ ճող բացում երբեք չի եղել։ Լավ, բացումը մի կողմ թողենք, պարոն Ղուկասյան։ Արդյունքները նույնպես գովելի են բավականին։ Այո, մեր մարզիչների արդյունքները գովելի են, այո։ Մենք ունեցանք իսկ անարդարություն նկատեցիք, ես որպես լրագրող եւ նախկին մարզիչ նկատել եմ։ Ես չեմ նկատել անարդարություն, որովհետեւ նախ տենց ինքս ասեմ, որ տենց մարզահամալիրում ֆիզիկապես ներկա չեմ եղել եւ չեմ հետևողականությունս այդպես ցածր եղել։ Այո, չեմ հետևել այդ ամեն ինչը, ես լրատվական դաշտով եմ տեսել այդ ամեն ինչը, համեմատելով մի շարք միջոցառումների։ Ամեն դեպքում եղավ միջադեպ, երբ մեր հայ սպորտսմենին չտվեցին բարձր միավորներ, որը ամեն դեպքում ես համարում եմ արդար։ Կարծում եմ այդ ամենը քաղաքականության հետ երբևիցե կապ չունի սպորտային քաղաքականության հետ։ Թեև սպորտը կարող ենք նաև զուգահեռ մեր մարզիկներ, մեր մարզիկները, քանի որ միջոցառումը կազմակերպում են մեր երկրում, մեր մարզիկները պետք է ունենան կենտրոնացում, որ երբ որ միջոցառումը լինում է քո երկրում, պետք է ավելի աչալուրջ լինել եւ պատասխանատու լինել, որովհետեւ հենց այնպես չի, որ Հայաստանում անցկացվում, ուրեմն պետք է բոլորը չեմպիոն լինեն կամ մրցավորները իոկու պետք է տանեն։ Հասկանալի։ Օրինակ հիմա հարցը ավելի պատասխանատու, որովհետև տեսեք, ամբողջ համաշխարհային շուկան հետևում է այդ ամենին, եթե միջոցառումը լինի անգլերեն, ուրեմն անգլացիները պետք ոչ, այսինքն հասկանալի է դա։ Դա հասկանալի է։ Նույնիսկ հնարավոր է, որ մենք նույնիսկ հաղթող չունենանք, բայց մենք իրականում բռնցքամարտում, շամարտում, ծանրամարտում լուրջ հաջողություններ են գրանցել աշխարհում։ Դուք անմիջապես հասակ իմ հաջորդ հարցին։ Ինչով է բացատրվում այն փաստը, որ մենք ունենք հրաշալի բռնցքամարտիկներ, ծանրամարտիկներ, շամարտ եւ այլն, բայց մենք չունենք թիմային սպորտ զարգացած։ Ինչու՞ն է խնդիրը։ Մեր նախ եւ առաջ ոչ թե թիմային, այո, մեր ազգի տեսակն է, մեր հոգեբանությունն է, որը թիմային չենք կարողանում աշխատել։ Չէ, մենք ոչ թե թիմային չենք, մենք թիմային կարողանում ենք աշխատել։ Այո, օրինակ տեսեք, մեր մարզիչները թիմային սպորտաձևերում, երբ որ աշխատում են Հայաստանից դուրս, բավականին մեծ արդյունքներ են ցուցաբերում։ Մեր մարզիչները, անհատական մարզիկները, նույնպես, ովքեր Հայաստանից դուրս են գնում, կարողանում են լուրջ արդյունքներ ցուցաբերել։ Եվ ոչ միայն Հայաստանից դուրս, ներսում էլ ունենք արդյունքներ։ Այսինքն խնդիրը մարզիկի մեջ է։ Խնդիրը հոգեբան, այո, խնդիրը հոգեբանության մեջ է, մարզիկների հոգեբանության մեջ է։ Ինքը Երևա, առաջինը Երևա։ Մենք ինքներս մեծ խնդիր ունենք ազգային կյանքով տարապելու։ Ամենա թեկուս քաղաքականության մեջ բոլոր ասպարեզներում մենք անհատական որպես տեսակ, մենք սիրում ենք որպեսի մենք փայլուն, մեր փայլուն արդյունքը ակնհայտ երևա բոլորին։ Մենք սիրում ենք, որ կողքինը չերևա, մենք Երևանը։ Դրա համար դա մեզ խանգարում է։ Ոչ միայն խանգարում է, փոխարենը տուժում է մեր սպորտը։ Իհարկե տուժում է, այո։ Միշտ ես, մենք չենք սիրում ասել, մենք բոլորս միասին։ Ես կարող եմ հուշել շատերին, թե ինչի պակաս մենք այսօր ունենք։ Համեցեք։ Մենք այսօր ունենք մարզադահլիճի խնդիրը, մեծ միջոցառումներ անցկացնելու։ Այ հիմա եթե շատերն ասեն, ոնց ունենք։ Այ օրինակ վերցնենք Դինամո մարզահամալիրը, կամ վերցնենք Միկա մարզահամալիրը։ Այսօր կամ մարզահամերգային համալիրը, չէ՞։ Բավականին ասհաբաշխական մեծ գումարներ է, եթե դու ցանկանաս այնտեղ մի օր վարձակալես։ Դու չես կարող։ Այսօր ֆեդերացիաները, սպորտային ակումբները չունեն այն ֆինանսավորումը, որպեսզի կարողանան մեկ օրվա համար սպորտի նախարարության սպորտի նախարարությունը շատ ոչ օլիմպիական մարզաձևերի համար պատասխանատվություն եւ իրավունք էլ չունի պատասխանատվություն կրելու, որովհետեւ սպորտի նախարարությունը աջակցում է օլիմպիական մարզաձևերին։ Ես լավ ճանաչում եմ կառույցին, քանի որ ժամանակին եղել եմ նաեւ խորհրդական, սպորտի նախարարի խորհրդական կողքից, երևում է այնպես, որ նրանք ոչինչ չեն անում, ոչ այսօր
փայլուն աշխատանքի իրականացնում Կարեն Գիլյանը, քանի որ սպորտին շատ լավ ծանոթ է, շատ լավ մտերիմ անձնավորություն է սպորտին, կարելի ասել պաստամյակներ շարունակ։ Եվ սրտացավ, բոլորս գիտեք այդ մասին, այո։ Եվ ոչ միայն Կարեն Գիլյանը, Կարեն Գիլյանը նաև կարող է նույնիսկ լինել մրցավար մի շարք մարզաձևերի, որովհետև լավ ծանոթ է մրցավարության, լավ ծանոթ է մեկնաբանությանը և ճանաչում է գրեթե սպորտային աշխարհում շատ։ Բայց նորմալ է համարում, երբ սպորտի կրթության, գիտության, մշակույթի նախարարը մեկն է։ Չէ՞ որ սպորտը, գիտությունը, կրթությունը, մշակույթը բոլորովին ճյուղերով տարբերվում են։ Մենք այսօր մշակույթային երկինք, բայց չունենք մշակույթի նախարարություն։ Իհարկե նորմալ չեն վերաբերվում։ Այդպես չպետք է լինի, պետք է անջատվի և յուրաքանչյուրը պետք է պատասխանատվություն վերցնի այդ ոլորտի հետ կապ։ Մեզ ինչ է պետք, մենք ինչի պակասում ենք։ Մեզ պետք է ուշադրությունը, այսինքն ասֆալտներից բացի, տեղափոխվել նաև մարզեր, մարզերում իրականացնել դպրոցների, ֆիզկուլտուրայի դահլիճների վերանորոգման, մարզիչների վերապատրաստման։ Այո։ Ունենք բավականին շատ հիանալի ֆիզիկական կուլտուրայի հայկական պետական ինստիտուտ, որը չի զիջում տարածաշրջանում գիտական և մնացած հարցերով։ Ես նաև ծանոթ եմ Վրաստանի ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտով և նաև Պարսկաստան, Իրան, Իսլամական Հանրապետություն։ Մենք իրականում պրոֆեսորադասախոսական կազմը հիանալի վերապատրաստված է, նրանք կարող են ցանկացած վերապատրաստում իրականացնել ֆիզկուլտուրայի դասատուների հետ կապված, ձեռնարկներ, անընդհատ։ Այսինքն ոչը պետք է փոխվի, ֆիզկուլտուրա առարկան պետք է լինի համարա առաջին այսօր, որովհետև ֆիզկուլտուրա առարկայից մենք այսօր պատերազմով երկրում, ոչ մեն պատերազմով երկրում, նաև մեր վաղվա սերունդը, որը որ մեծանում է, վաղվա մայրերը, ովքեր որ պետք է մայր դառնան, նրանք նույնպես պետք է իրականում անցկացնեն ֆիզկուլտուրա առարկան։ Ես կոնկրետ ինքս իմ երեխաներին ստիպում եմ սպորտային համազգեստով ներկա գտնվել ֆիզկուլտուրայի դասընթացին և հաճախակի հանդիպում եմ դասատուների հետ, մշակույթ, որը ցավոք հարցնում եմ, որ պարտադիր պետք է գնաք և ֆիզկուլտուրա առարկան անձամբ անցկացնեք, ցավոք, որը մեզ մոտ քիչ զարգացած է, որովհետև ֆիզկուլտուրա առարկան կարծես մղվում է երկրորդ պլան։ Բակերից պետք է սկսվի, ֆիզկուլտուրա առարկան պետք է սկսվի բակերից, պետք է սկսվի ծննդատանից, պետք է մանկապարտեզներից, դա պետք է լինի պարտադիր։ Եվ նաև մենք ուզում էի շարունակել միտքս, որ մենք պետք է նաև ունենանք դահլիճներ, որտեղ անցկացվեն հաճախակի մրցաշարեր, հաճախակի։ Մի շարք մարզաձևերից նաև ես ծանոթ եմ, որ շատ ժամանակ ծանրամարտից, բրոնզկամարտից, ընկշամարտից առաջարկներ են եղել Հայաստանում անցկացնել Եվրոպայի աշխարհի առաջնությունը։ Դա զարգացնում է տուրիզմը, դա տուրիզմ է զարգացնում։ Այլ երկրներից գալիս են Հայաստան, ծանոթանում են հայկական մշակույթի հետ, հայկական տարածաշրջանի հետ և նաև հայկական սպորտի հետ։ Մենք չենք զիջում ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում մի շարք մարզաձևերից։ Ասեմ, որ շատ երկրներից, նույնիսկ ամշամարտից գալիս են Հայաստան, որպեսզի հայ մարզիկների հետ վերապատրաստվեն, որովհետև մեր մարզիչները իրականում շատ վերապատրաստված են, նույն ծանրամարտի, նույն ամշամարտի, հիանալի մարզչական կազմ ունենք, ապշած են մեր փոքիչ լինելու։ Նույն բովանդակությամբ զարգացված է այն սպորտը, որը դուք եք ներկայացնում մարտեր առանց կանոնների։ Իհարկե, մեխանիզմը պետք է ճիշտ աշխատի այստեղ։ Ես միշտ հաճախակիմ գործընկերների հետ միշտ քննարկում ենք այդ, գիտեք ոնց, ժամացույցի մեխանիզմը, երբ որ սխալ է աշխատում, ժամը սխալ է ցույց տալիս։ Ենթադրենք մեծ սլակական փոքր սլակը, եթե մի փոքր թերանա, մի քիչ դանդաղ պատտվի, ժամը սխալ է ցույց տալու։ Այդ սլակ, այդ մեխանիզմի հետ միասին պետք է աշխատի կառուցվածքը, ընդհանուր ամբողջ կառուցվածքը։ Այսինքն կառուցվածքը պետք է մարզչական կառուցվածքը, ադմինիստրատիվ կառուցվածքը, պետք է ճիշտ ամեն մարդ պետք է կատարի իր աշխատանքի խնդիրը, արտաքին հարաբերությունների հետ կատարված աշխատանքը, արտաքին, որպեսզի կարողանա ընդհանուր մեխանիզմը, երբ որ ճիշտ աշխատեց, կառույցը ճիշտ է աշխատել, իսկ երբ որ ընդհանուր մեխանիզմի մեջից մի փոքրիկ սլակ թերացավ, քանդվելու այդ կառույցը։ Դրա համար մեզ պետք են մարզական ակումբներ, որպիսի և հնարավորություն նաև այն ֆեդերացիաներին, ովքեր նոր են սկսում ի հայտ գալ, նոր են սկսում աշխատանքներ կատարել, օգնել նրանց, աջակցել, ոչ թե տանել գումարտը, ոչ, վերահսկելի դարձնել։ Միջազգային փորձը դա բավականին մեծ բան է, այլ օրինակ մրցավարության փորձը։ Հայաստանը չունի այդ կառույցը, իսկ Միացյալ Նահանգներում կա,
Եվրոպայում կա։ Ենթադրենք ես բիզնեսմեն եմ, ցանկանում եմ բասկետբոլի միջոցառում կազմակերպել։ Պետությունը այդ հնարավորությունը այստեղ լիս չի տալիս, Միացյալ Նահանգներում տալիս է։ Քեզ ինչ է պետք։ Մրցավորներ, վերջ, կարող ես գնալ։ Իսկ այստեղ մորքուրիդ որդին պետք է տոմսը վաճառի, ընկերդ պետք է մրցավար լինի, նմանատիպ իրավունքներ պետք է չլինեն, պետք է լինեն օրինական դաշտ։ Սպորտը պետք է մտնի օրինական դաշտ իր ամեն ինչով։ Մենք այսօր պահանջում ենք, որ երեխաները առողջ լինեն, երեխաները սպորտով զբաղվեն, բայց մենք չենք ասում ինչպես, ինչպես։ Մենակ Բակերում պտածողեր կամ զուգապայտեր կառուցելով երեխան չի գնում, պետք է ուղղորդել այդ բնակիչը դեպի այդտեղ։ Ոչ միայն դա, սերը արմատացնել երեխայի մեջ։ Միջոցառումներ, այո, պետք է հաճախակի կազմակերպեն միջոցառումներ, պետք է մարզիչները մտնեն դպրոցներ եւ դպրոցներից խորհրդային միության տարիներին ես հիշում եմ, երբ որ մարզիչներ էին գալի, ասում էին, այդ օրինը կարող ես լինել լավ վոլեյբոլիստ կամ լավ ամշամարտիկ։ Ծնողին տալիս էին հայտարարագիրը, օրը, ժամը, պայմանավորումը։ Այսօր այդ ամենը պետք է կրկին, պետք է շատ լինի, պետք է շատ։ Անհատական, գիտեք ինչ, անհատական մարզաձևերը պետք է այդ մոտեցումը։ Պարոն Ղուկասյան, ես որպես հասարակական գործիչ շատ նկատել եմ մարդիկ, երեխաներ, ընտանիքներ, որոնք մեծ է ձգտում ունեն մասնակցելու սպորտում, հենց գյուղերում, բայց ֆինանսի պատճառով չեն կարողանում այդ երեխաները մասնակցեն, մարզվեն, սովորեն, որակավորվեն։ Հարցի լուծումը ինչպես եք տեսնում։ Լավ, դուք կարողանում եք ունենալ դպրոցներ, որոնք անվճար են դառնում, բայց մյուս սպորտաձևերը, այսինքն մենք էլի կանգնում ենք փակուղու առաջ։ Երեխան ուզում է սովորել կամ մարզվել ծանրամարտով, բայց չունի գումար։ Տեսեք, ենթադրենք կա X գումար, օրինակ, չգիտեմ, որքան կարելի է պատկերել, օրինակ 100,000 դոլար գումար ենթադրենք։ Եթե այդ 100,000 դոլար գումարը դու տրամադրես այդ ծրագրին, գումարը վերջանալու է։ Արդյունքում ոչ մի դրական բան չի լինելու։ Ինչպես պետք է լինի։ Պետք է անել այնպես, որ այդ 100,000 դոլարը դու ծախսես, դու ստանաս արձագանքը 200,000 դոլար գա։ Եվ նաև գումարի տեսքով, եւ նաև բարոյականության տեսքով։ Այսինքն գործիքը պետք է շարժվի, այսինքն երեխան պետք է գնա մարզվելու։ Ես դեմ չեմ, որ երեխաները վճարում են կամ ծնողները վճարում են։ Ինչի ամբողջ աշխարհում բոլորն են վճարում։ Բոլորը եւ մի քանի անգամ ավել, քան Հայաստանը։ Ես համաձայն եմ, բայց գուցե Հայաստանի մարզումները, եթե մարզիչը չունենա այդ գումարը, չկարողանա վաստակել այդ գումարը, նա նրա սրտացավ չի կարող լինել։ Մեխանիզմը պետք է Հայաստանում փոխվի։ Գիտեք ինչպես է, այստեղ էսպես է։ Պետականորեն մարզիչը, ես օրինակ այն ոլորտի մարտիկ, ովքեր այս պայն մեզ լսում են, ինձ տեսնում են, ես կարող եմ նրանց իմ խորհուրդները եւ ցուցումները հավելել։ Տեսեք, օրինակ Հայաստանում ինչպես է, մարզիչը պետական մարզադպրոցում աշխատավարձ է չէ ստանում, ենթադրենք 50 կամ 60,000 դրամ կամ 100,000 դրամ, ինքը վատ աշխատի, այդ գումարը ստանալու է, լավ աշխատի, այդ գումարը ստանալու է, առաջընթաց չկա, որպեսզի այդ մարզիչը ստանա 2-3-4,000 դրամ։ Իմ առաջարկը հետևյալն է, ինչպես պետք է լինի, ինչպես Միացյալ Նահանգներում եւ աշխարհում, փորձ ինչպես է, յուրաքանչյուր մարզիկ պետք է, ինչպես է դպրոցներում, ասենք օրինակ մեկ աշակերտի համար տրված է 100,000 դրամ գումար եւ այդ 100,000 դրամ գումարի դիմաց ծնողն է որոշում երեխային որ դպրոց տանել եւ այդ գումարից ձևավորում է իրենց ամբողջ բյուջեն, ճիշտ է։ Նույնպես մարզադպրոցում նույնպես այդպես է պետք, որպեսզի երեխան որոշի գնում է բասկետբոլի, թե գնում է բռնցքամարտի, այո։ Մարզիչը պետք է վարձատրվի ճիշտ։ Ինչքան էլ ցանկանում եք մարզիչի աշխատավարձը բարձրացնել, դրանով չի որոշվելու։ Մարզիչը պետք է սրտացավ լինի։ Պետք է մեկ երեխան, պետք է ինչ որ մի գումարի չափաբաժին ձևավորվի եւ ունի 100 աշակերտ, ամեն 100 ամեն աշակերտի համար ինքը պետք է վարձատրվի։ Ինքը չաշխատի, նույն գումարն է ստանում, աշխատի, նույն գումարն է ստանում, ծնուն գնա, նույն գումարն է ստանում, չգնա, նույն գումարն է ստանում, այդպես չի զարգանա։ Պարոն Ղուկասյան, եկեք մենք այսօր 176 մարզադպրոցից այսօր ռեալ արդյունքները ուզում եմ ասել, որ նաև օլիմպիական մարզաձևերից 27 մարզ ֆեդերացիա 26 մարզական ակումբներից են, ոչ, նաև կան նաև համայնքային մարզաձևերից նույնպես բավական մեծ արդյունքներ են բերում, եթե խնդիրը, այսինքն պետք է խելացի թիմ, հստակ թիմ ծրագրերով պետք է թիմը աշխատի։ Մարդիկ են զբաղում, ովքեր որ սպորտից չեն հասկանում, մարդիկ են միջոցառումներ կազմակերպում, ովքեր սպորտից կիլոմետրներով հեռու են, ովքեր ամբողջ կյանքի ընթացքում մի հատ պտույտ կլխկում, դա էլա չէ բնորոշ մեր ազգային, մեր ինչ որ տեսակա, կերպարա, որակա։ Բնորոշը իհարկե հենց դա է,
Այո։ Այսինքն ինձ պետք է ցույցում տա մի մարդ, ինձ պետք է սպորտը սովորեցնի մի մարդ, ով կյանքում կլխկունձի չի արել եւ սպորտից չի հասկանում։ Մարդու շարժողական ունակություններից հեռու է։ Կարող է քաղաքականացնել, բայց չեմ ցանկանում սպորտ քաղաքականության մեջ։ Չեմ սիրում քաղաքականություն, քաղաքականությունը ինձ չի սպորտը մաքուր։ Պարոն Ասան, դուք նաեւ ավարտել եք բարձրագույն սպայական դասընթացները եւ քիչ առաջ նաեւ անդրադարձակ, որ դուք սաներին կրթել եք, որպեսզի պատրաստ լինեին եւ զենքին տիրապետելու եւ ամեն պարագայում։ Կխնդրեմ այս մասին մի քիչ մանրամասնեք, որովհետեւ մենք ունեցանք Չարաբաստիկ պատերազմը եւ կցանկանամ իմանալ ձեր գործունեությունը ինչպեսին է եղել այդ ընթացքում։ Ես ասեմ, որ իրականում, այո, պատերազմի ժամանակահատվածում ես մասնակից եմ եղել, իմ ներկայությամբ, նաև իմ ամբողջ գիտելիքով եւ նաև իմ թիմի հետ միասին իմ աշակերտներից 12 հոգի վիրավորվել է, ունեցել ենք նաև զոհեր իմ աշակերտների մեջ, ես նաև ուսումնական խնդրի մեջ, այսինքն մոբին, ովքեր որ մոբով գալիս էր, մոտ 1700-ից ավելին սովորեցել եմ կրակային պատրաստություն, նախ մինչև այդ պատերազմի սկսվելուց, այսինքն հոկտեմբերի 1-ից մինչև հոկտեմբերի 7-ը ես եղել եմ Արցախում ֆիզիկապես, որպեսզի հասկանամ ինչ է կատարվում։ Ինչ էր կատարվում։ Ինչ էր կատարվում, այո, ինչ խնդիրներ կար, ինչ էր կատարվում, այսինքն խնդիրը մենք պետք է լուծենք։ Որպես զինվորական, ես 11 տարի եղել եմ զինվորական, ծառայել եմ բավական սահմանային շրջաններում, ունեցել եմ բավական մեծ ծառայել եմ այսօրվա բարձր սպայական անձնակազմի հետ։ Մեր խնդրը, մեր պատրաստվածությունը։ Ես ասեմ, մեր պարտության գրավականը, մեղավորը, դա մենք բոլորս ենք։ Հիմա ես ասեմ, մենք պարտվել ենք։ Իհարկե, ինչի հաղթել ենք մենք։ Ասում եմ, որ մենք չենք պարտվել, մեզ դավաճանել են։ Ես ասեմ ձեզ, այն սպան, այն զինվորը, որտեղ իր կամքի ուժով մնացել է նույն վայրում, այդ պոստը չի տվել։ Որտեղ որ թողե դուրս է եկել, ահա տվել է։ Իսկ եթե եղել է հրաման դուրս գալու հետնահանջի։ Ուրեմն դա ճիշտ է, եթե հրաման է եղել դուրս գալու, պետք է դուրս գար, եթե պետք է մնալ, ուրեմն պետք է մնա, հրամանը պետք է կատարեն, լինի դրական թե բացասական, հրամանը պետք է միշտ կատարվի։ Այ խնդիրը նրանում է, որ հրամանը չեն կատարում։ Ինչպես կգնահատեք պատրաստվածությունը, զենքին տիրապետելու։ Իսկ ով է ասում, որ մենք ունեցել ենք պատրաստվածություն։ Մենք չենք ունեցել պատրաստվածություն։ Ես դա ուզում եմ ասել, որ դրա մեղավորը մենք ենք։ Ես ինքս ինձանից սկսած, չնայած ես խնդիր չեմ արել, միշտ իմ ծառայական աշխատանքն ես կատարել եմ գերազանց, այս դեպքում ես էլ եմ իմ վրա վերցնում մեղավորություն, ասեմ ինչու։ Տեսեք։ Բայց չէ, որ դուք անմիջական մասնակցություն եք ունեցել։ Տեսեք, մեղավորություն ես որտեղ եմ։ Տեսեք, ընկերոջ, մտերիմ, ես սա ասում եմ նաև այն հեռուստադիտողների համար, ովքեր այս պայն մեզ հետ ունեն։ Ցանկացած մարդ մեղավոր է։ Ասեմ ինչու։ Տեսեք, զին կոմիսարիատը տալիս է ուղեգիր եւ ցանկացած մարդու ասում է, դու պետք է գնաս 3 օրով պատրաստվես, չէ՞։ Տվյալ անձնավորությունը արդեն ման է գալի իր շրջապատի մեջ մարդ, ով զինկոմի հետ մտերիմ է։ Ես ունեցել եմ նման բայց նաեւ կա հակառակ կողմը, մարդիկ, որոնք գնացել են որպեսի մասնակցեն եւ մեկնեին մարտի դաշտ, նրանց չեն տարել։ Հիմա ես ձեզ ասեմ, այնպես չի, որ մարտի դաշտ որ գնային, պետք է կռվեին։ Պատրաստված պետք է լինել, զենքին պետք է ծանոթ լինել։ Զենքին պետք է ծանոթ լինել։ Ինչպես կռվեն, եթե մարտը զենքին չի տիրապետում։ Իսկ 18 տարեկան երեխան տիրապետում էր զենքին։ 18 տարեկան ավելի լավ էր տիրապետում, որովհետև նա ուներ թիմ, նա ուներ ընկեր, որի հետ որ նույն սենյակում քնում էին, միասին հաց էին ուտում, եւ նա ավելի սրտացավ էր իր ընկերոջ վրա, իր ընկերոջ միա։ Բայց արդյոք մենք ունենք այն ժամանակը, այն հնարավորությունը մտածելու, այս մեկին տանենք, այն մյուսին չտանենք, չէ՞, պատերազմ էր։ Գիտեք ինչ քանակ 44 օր տևող պատերազմ։ Գիտեք քանակ պատերազմի ժամանակ, քանակը որակ չի տալիս։ Էնպես չի, որ պետք է 10 հոգով են կռվել, 100 հոգով կռվենք, շատ լավ։ Պետք է խնդիրը լուծելի դարձնել, խնդիրը պետք է իմանալ։ Իսկ եթե ես հիվանդ եմ, դեղ եմ խմում, այնպես չի, որ ես դեղը խմեցի, բուժվեցի, ոչ։ Ես դեղը խմեցի, ցավը զրկվեց, որոշ ժամանակ հետո ցավը թողելու է, նորից կրկին նորից ցավա։ Այսինքն մենք պետք է խնդիրը բուժենք։ Մենք այսօր խնդիրը բուժելու համար պետք է, այնպես չի, որ քանակենք, ուրեմն всё, արդեն հարցերը լուծվեց, վերջ։ Մեզ պետք է, որ մեր այսօրվա քաղաքացին պատրաստված լինի։ Ինչի՞ ձեր կարծիքով վաղ պատերաշտ չի լինի, ու վերջացա։ Իհարկե ոչ։
Այսօր պետք է վերապահ։ Ես ասեմ, հետևում եմ այսօրվա ընթացքին, միշտ հետևում եմ ադրբեջանական տարբեր երկրների լրատվական զինվորական վերապատրաստմանը, նաև սոցցանցերում, և տեսնում եմ, որ այսօր Թուրքիայի հետ միասին Ադրբեջանը կրկին զորավարժություններ է կատարում։ Իսկ մենք ինչ ենք ես վերջին անգամ զորավարժության մասնակցել եմ, ճիշտ ասեմ, ես 15 տարի առաջ։ Պետք է պատրաստ լինել, պետք է անընդհատ։ Մենք ոչինչ չենք անում։ Գյուղական համայնքներում պետք է երեխաներին պատրաստել, եթե պայթուն եղավ, ինչպես պետք է թաքնվել, ինչպես պետք է պատը սպանել, ինչպես պետք է պաշտպանվել, ինչ պետք է վերցնել։ Դա պետք է զինկոմները դպրոցներում, զինկոմները դա պետք է սովորեցնեն, դա պետք է փորձով գյուղական համայնքներում դա ստեղծել։ Դրա վրա մենք պետք է աշխատենք։ Այսօր հետևում ես, տես, ասում ենք պատերազմ չի լինի, ենթադրում չի լինի։ Նույն ադրբեջանի համար չի լինելու, բայց նա զորավարժություններ է անում անընդհատ։ Մի շաբաթ առաջ Թուրքիայում զորավարժություններ էին անում։ Անընդհատ վերապատրաստում են սպայական նոր կազմը, անընդհատ հրետանավորներն են վերապատրաստում, տանկիստներն են վերապատրաստում։ Մենք նույնպես պետք է վերապատրաստենք։ Մենք չենք վերապատրաստում, մենք նույնպես, և եթե կա զինկոմից թուղթ, որ գալիս է, որ պետք է գնաս, ուրեմն պետք է գնաս։ Պետք չեն գնել, մարդ ենք գտնել, զորամասի հրամանատար, ոնց անենք մեր երեխը։ Ես ինչ եմ ասում, մենք բոլորս ենք մեղավոր։ Տեսեք, ցանկացած մարդ գնում է բանակ ծառայելու, մենք արդեն ման են գալիս այդ զորամասի հրամանատարին մոտիկ, մարդ, որ այդ երեխան հանկարծ առավոտը չվազի, հանկարծ չպարապի։ Կին բնորոշ մեր ազգին։ Մեր ազգի բնորոշ։ Ով է մեղավոր, մենք ենք մեղավոր։ Ոչ թող վազի։ Այսօր պատերազմ է, որ պետք ինչու, մենք չենք ցանկանում, որ տանջվենք, մեր երեխան ծանրություն քաշի, կարող է խնդիրներ։ Ոչ, պետք է մարզվի, պետք է պատրաստ լինի, ցանկացած իրավիճակին պետք է պատրաստ լինի։ Պետք չեն գնել զորամասերում մարդ գտնել։ Երեխան նախազորակոչային տարիքի երեխաներին նախապես պետք է վերապատրաստել սպորտային ակումբներում, նրանք պետք է հաճախեն սպորտային մարզումների, որպեսզի բանակ ավելի հեշտությամբ կարողանան հաղթահարել։ Եվ թերևս վերջին հարցը ձեզ, պարոն Ղուկասյան, կցանկանայի ձեր գնահատականը լսել մեր հաշմանդամ սպորտսմենների պատրաստվածության մասին, ինչպես կգնահատեք։ Ես ասեմ, որ իմ լավ ընկեր Ստեփանյան Սարգսով ղեկավարում է այդ կառույցը, վերջերս վերադարձան Եվրոպայի առաջնությունից, հաղթանակով վերադարձան, այո, գիտեք ինչ, դա նույնպես անհատական մարզաձև է։ Անհատականորեն նրանք մասնակցեցին խիզախորեն և կարողացան լավ արդյունքներ ցույց տալ։ Զարգանում է։ Իհարկե զարգանում է։ Սարգիս Ստեփանյանը անում է ամեն ինչ, ներ է դնում իր բոլոր հնարավորությունները, ստեղծում է ամեն ինչ։ Ես ասեմ, որ նրա մոտեցումը պատերազմի ժամանակահատվածում բավականին մեծ է, երբ անդամահատված էին մեր 18 տարեկան երեխաները, նրա այցելությունը հոսպիտալն էր, նա բավականին մեծ աշխատանք կատարեց և ոգևորեց մեր այն տղաներին, ովքեր որ վիրավորված էին, և նրանց բացատրում էր, որ տղաներ մի հուսահատվեք, որովհետև կյանքը շարունակվում է։ Տեսեք, ես չունեմ երկու ոտ, բայց ես երկու ոտքով ապրում եմ և ունեմ ընտանիք, դուք նույնպես կարող եք ունենալ, և դրանից հետո շատերը այսօր արդեն իսկ ամուսնանում են և ընտանիք են ձեռք բերում։ Պատերազմ է, ոչ մեկ էլ ապահովագրված չէ, չգիտի վաղ ինչ է կատարել, բայց ասեմ, որ տղաները, Սարգիսը, Ստեփանյան բավականին մեծ աշխատանք է անում, բավականին մեծ աշխատանք է անում իր թիմի հետ միասին։ Ես ծանոթ եմ նրանց աշխատանքին, ներ է դնում իր ընկերական, իր շրջապատի բոլոր հնարավորությունները, որպեսզի տղաները միայնակ իրենց չզգան, և նաև նրանք կարողանում են գնալ Եվրոպայի աշխարհի առաջնություններ և հաղթողներ ճանաչվել և գալ։ Հրաշալի է, ինչի համար բոլորս ենք հպարտանում։ Շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար, շնորհակալ եմ ձեր խորհուրդների համար, հուսանք կլսեն ձեզ, որը ի նպաստ է մեր սպորտի զարգացմանը։ Ես ցանկանում իմ խոսքն ասել, նախ շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար, ինձ լսելը երբևիցե վատ չէ, որովհետև ես պատրաստ եմ ֆիզիկապես նաև աջակցել իմ փորձով, նաև լինել մշակույթի սպորտի կողքին, որպեսզի գյուղական համայնքներում սպորտը զարգանա, ինչպես կարելի է ոգևորել, ինչպես կարելի է հնարավորություններ ընձեռել այն պատանիներին, ովքեր ցանկանում են դառնալ մեծ սպորտի և ցանկանում են Հայաստանի Հանրապետության դրոշը բարձրացնել տարբեր երկրներում։ Ես միշտ պատրաստ եմ և շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ։ Թերևս այսօր այսքանը,
Իմ հյուրն էր Հայկ Ղուկասյանը և կհանդիպենք հաջորդ անգամ ապրեք երկար խաղաղության մեջ։